Հայ թուրքական հարաբերությունների կարգավորման համարձակ նախաձեռնությունը Հայաստանը սկսեց 2008-ի սեպտեմբերի 6-ին։ Երևան ժամանեց Թուրքիայի նախագահ Աբդուլլա Գյուլը։ Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղը նախագահները դիտեցին միասին, որից հետո պատասխան խաղին պատասխան հայցով Թուրքիա մեկնեց Հայաստանի նախագահը։ Երևանը միջազգային հանրությանը ցույց տվեց քաղաքական մեծ կամքի իսկական օրինակ։ Պայմանավորվեցին հարգել մեր պայմանավորվածությունը։ Սփյուռքում անհանգիստ էին, կարծելով, որ սրանով կթուլանա ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը։ Սկսվեցին Հայաստանի նախագահի այցերը Սփյուռքի գաղթօջախներ։ Գործընթացը հանգեց երկու արձանագրությունների ստորագրմանը, հարաբերություններ հաստատելու և սահմանը բացելու վերաբերյալ։ Հենց այստեղից էլ սկանդալը սկսվեց, քանի որ Թուրքիան խախտեց բոլոր պայմանավորվածությունները, չկարողանալով նախապայմաններ թելադրել ստորագրումից առաջ, դա արեց վավերացնելու փուլում։ Անհարմար վիճակի մեջ գցելով միջնորդ միջազգային ամբողջ հանրությանը, որը կիսեց Հայաստանի դիրքորոշումը, բայց հորդորեց վերջնականապես չչեղարկել փաստաթղթերը։ Մենք վճռել ենք առայժմ դուրս չգալ գործընթացից, այլ միայն կասեցնել արձանագրությունների վավերացման ընթացակարգը։ Վստահ եմ, սա է պահանջում մեր ազգային շահը։ Հայաստան ժամանեց պետք Արտուար Քլինթոնը ու վերահաստատեց, հարաբերությունները պետք է կարգավորվեն առանց նախապայմանների։ Երկու տարի անց Քլինթոնը կրկին Երևանում էր, ֆուտբոլային բառապաշարով արդեն խոսում էր Վաշինգտոնը։ Մենք կոչ ենք արել վավերացնել հարաբերությունների կարգավորման արձանագրություններն առանց նախապայմանների, ինչպես արդեն ասել եմ, երբ այստեղ էի երկու տարի առաջ, գնդակը շարունակում է մնալ Թուրքիայի դաշտում։ Թուրքիան շարունակեց խայտառակվել ամբողջ աշխարհում, խախտելով դիվանագիտական հիմնարար կանոնները, չհարգելով իր իսկ ստորագրությունը։ Երկու տարի անց Հայաստանը ՄԱԿ-ի ամբիոնից գրողի ծոցը ուղարկեց թուրքական նախապայմանները։ Պաշտոնական Անկարան բացահայտ հռչակում է, որ կվավերացնի այդ արձանագրությունները միայն, եթե Լեռնային Ղարաբաղը, Ազատ Արցախը, հայերը հանձնեն Ադրբեջանին։ Հայաստանում եւ Արցախում նման նախապայմաններին պարզ մարդիկ շատ հաճախ արձագանքում են շատ պարզ. Գուրողի ծոցը վավերացնեք։ Մի քանի ամիս անց ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ 2015-ի փետրվարին նախագահը փաստաթղթերը հետ կանչեց խորհրդարանից, իսկ 2017-ին կրկին ՄԱԿ-ում հայտարարեց. «Ժամանակը սպառվում է»։ Որով է դրական տեղաշարժի բացակայության պայմաններում Հայաստանը այդ երկու արձանագրությունները հայտարարելու է առ ոչինչ։ Մենք 2018 թվականի գարուն ենք մտնելու, առանց այդ, ինչպես ցավոք սրտի փորձը ցույց տվեց, սին արձանագրությունների։ Եվ արդեն 2018-ի փետրվարին նախագահը միջազգային հանրությանը հայտարարեց, Թուրքիայի նախապայմանների մեջ Ադրբեջանը դեր չունի, թուրքերը պարզապես քաղաքական կամք չունեն, բացատրելով, որ իրենից որպես Հայաստանի նախագահի մեծ ջանք պահանջվեց Սփյուռքի հետ այս ցավոտ հարցը քննարկելու համար, Թուրքիայի ղեկավարությունը այդ ուժը չգտավ։ Արձանագրությունները բանակցվել էին ելնելով եղած պայմաններից։ Եթե Թուրքիան ցանկանում է սпасել այդ պայմանների, ապա վավերացնել արձանագրությունները, նա չարաչար սխալվում է։ Նոր պայմաններում պետք է բանակցվի նոր փաստաթուղթ։ Հայաստանը նախապայմանների լեզվով չի խոսում, բայց չի էլ ընդունի որևէ մեկի կողմից նախապայմանների առաջադրումը։ Եվ ինչպես խոստացել էր նախագահը, Գարնան առաջին օրը արձանագրությունները հայտարարեց առ ոչինչ, փակելով տասնամյա քաղաքական գործընթացի փուլը, աշխարհին ցուցադրելով փոքր համարվող Հայաստանի մեծ կամքը եւ իրեն մեծ համարող թուրքերի քաղաքական անվստահելի էությունը։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։